Վաղարշապատի բաժնի բարեկապահակետային ծառայության դասակի ոստիկաններն օգոստոսի 14-ին օպերատիվ տվյալներ են ստացել, որ Արմավիրի մարզի Արաքս գյուղի բնակիչներից մեկը ապօրինի զենգզինամթերք է պահում։ 29-ամյա երիտասարդը նույն օրը ժամը 17-ին հայտնաբերվեց ու մեքենայով հանդերձ բերման ենթարկվեց բաժին։ Օփելի ցրահում գազային ատրճանակ կար, որը նախնական տվյալներով վերասարքավորված է մարտական փամփուշտ կրակելու համար։ Ատրճանակը փաթեթավորվելու կնիքվել է, նշանակվել է դատաձգաբանական փորձաքննություն, հանգամանքները պարզվում են։ Ծանուցում. Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով՝ դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։